չեմ ասում, ոչ չէ արժեք է, բայց շենք է համենայնիվս, ծախս էր արվել, կանդվել ծին այդ շենքերը ու փոխարենը ոչ մի բան։ Ինչ եք առաջարկում, ասեք թող կանդերուց առաջ մտածեն, որ կանդում ենք, ինչ ենք տեղը դնելու։ Ամիրյանի վրայի Իսահակյանի անվան գրադարանի շենքը ժողովուրդը։ Ինչ արեցին, իբրև թե տեղափոխեցին, այն բարեկարգ Երևանի պաստառներ, մոմլատը պատրծվել, կեղտոտվել, ցեխոտվել, ինչ զիբիլանոց էր արել տեղը, քաղաքի կենտրոն, Ամիրյան փողոց, ինչի արեցին, ում էր պետք, էլի այն մի քանի մարդկանց, ում համար ոչ իշխանություն կա, ոչ օրենք կա, ոչ կառավարություն կա։ Չէ, ոչ թե պիտի արձագանքի, նախ ասում ես, քաղաքաշինության հետ կապված ինչ-որ լինի առանձին պարտությունների զարգացումը, այստեղ գիտեք ինչ-որ շատ աշխարհամաս շատ հաջողի շատ պարտություններ են, որ ասենք Ատլանտի, Երևանի կամ Թելը հանդարտելու ներված կարևոր պարտությունների պես, բայց այստեղ երկու խնդիր կա, որը ստանդարտած դեպքում դեթե արդեն մասնավոր սեփականություն է պետք է մասնավոր սեփականատիպ օրենքի սահմաններում պաշտպանստեղ երկրորդ պետք է իրենց հստակություն ասեն միրոթե բոլոր աշխարհ օրենքի սահմաններ ինքն պաշտպան ես չեմ դադեցի խելո ասեց աշխարհ օրենքի սահմանը պետք է հաշվինստեղ մեկ երկրորդը մի քիչ աշկի համար շատ հաջող է արվել, բայց կարծես ունի արդեն ինստրուկտորական լուրջ խնդիր, սեսմոլոգիական լուրջ խնդիր եւ մի քիչ դրա պահպանման համար շատ լուրջ ծախսեր են պետք, որը սեփականատերը չի կարողանալ իրականացնել։ Սա երկրորդ խնդիրը, այսինքն այստեղ ինչպես չէ, մենք սովորական աշխող տեսնում ենք, ասում ենք լավելը որ մնա, բայց կարող է ավելի շուտ ավելի մեծ վտանգ ներգրավել, որտեղ արդեն տասնամյակների կառույց է, ինչպես արդեն քայքայվել է, կոնստրուկցիաների խնդիր ունեն եւ այլն նման կառույցներ, իդեպ ասեմ, շատ կարևոր կառույցներ են, բայց հանրապետությունում այսօր շատ նման կառույցներ։ Հաջորդ իշխանում է դա ամենից որ շենքերը տեղերը հատկացում են, շենքերը կանգնում են եւ այլն, ես ասեմ, որ չեմ կարծում, որ որևիցե տեղ հատկացնելուց ուրեմն նպատակ չկա, ինչի համար է հատկացվում եւ նախագիծ չկա, որտեղ ցանկացած պարագան կամ համապատասխան նախագծեր այդ նախագծերի արտադրության դեպքում թույլ է տրվում նպատակը վերջնական հաշվի առնելու, թույլ է տրվում շենքը կանգնել կամ տարածք իրացնել ու սեպադանաշնել։